Հայաստանի Հանրապետության բռնցքամարտի ֆեդերացիա հասարակական կազմակերպության շուրջ ստեղծված անառողջ մթնոլորտը շարունակում է մտահոգիչ մնալ։ Էրավար կառավարمام գործող ֆեդերացիան հատկապես վերջին ամիսներին ծառայեցվում է փոքր խմբի շահերին, որը ցեփական խնդիրները բռնցքամարտում ստեղծված անառողջ մթնոլորտը პარբերաբար փորձում է ներկայացնել որպես բացառապես արտաքին միջամտության փորձ, այլ ոչ թե որպես ֆեդերացիան քաղաքական նպատակներին ծառայեցնելու միջոց։ Եվրոպայի երիտասարդական առաջնությունից եւ աշխ 20-րդ ծանր գացությանը քննարկելու նպատակով օգոստոսին տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարար Արայք Հարությունյանի եւ Հայաստանի Ազգային Օլիմպիական Կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի հանդիպումը։ Զրուցակիցները քննարկել են հայկական բրոնզհամարտում ստեղծված անառողջ մտողոլորտը, միաժամանակ նշելով, որ մարզիկները չեն կարող դուժել արկածախնդրության հետևանքով։ Որոշում է կայացվել, որ նախարարությունը եւ ՀԱՕԿ-ը կազմակերպեն մեր թիմերի մասնակցությունը երկու առաջն Կան այս մրցաշարժանում մարզիկները շարունակեն նախապատրաստվել Տոկիո 2020-ին։ Համատեղ գործելու պատրաստակամությունը պետք է ազդակ լինի ֆեդերացիային եւ բռնցքամարտի աշխարհին համախմբվելու արկածախնդիրներին ներժելու եւ ֆեդերացիայի աշխատանքը բնականոն ընթացքի վերելու համար։